Անդրադառնանք Սերժ Սարգսյանի ելույթին, մասնավորապես արձագանքներին, որոնք հնչեցին այդ ուղղությամբ, եւ երեք առաջնահերթություն էր նա ընդգծել, մասնավորապես համերաշխության մթնոլորտ ձևավորելը, զինված ուժերի մարտունակությունը վերականգնելը եւ դաշնակիցների հետ հարաբերությունների հաստատումը։ Գիտեք, որոշ անհատների արձագանքին, որոնք երեկ հնչել են, հատ-առ-հատ անդրադառնալ չեմ ցանկանում, միշտ շատ պարզ տրամաբանությամբ, շարունակելով նախագահի ալեգորիան, ես զռոցները չեմ մեկնաբանում եւ չեմ անդրադառնում։ Ձեր նշած առաջնահերթությունների հետ կապված, այն ինչ ասել է նախագահ Սարգսյանը, կարծում եմ մեկտեղում է եւ ամփոփում է հանրապետականի գործունեությունը, 35-ամյա գործունեությունը եւ մասնավորապես վերջին 7 տարվա ընդդիմադիր գործունեությունը, նշված բոլոր երեք առաջնահերթությունները իրատեսական են, հաշվի առնելով հայ ժողովրդի ներուժը հնարավոր են եւ դրա համար առաջնային անհրաժեշտ պայքարը իշխանափոխության իրականացումն է, որովհետեւ երեք որոշ մեկնաբանություններ եղավ, սա կարծես ՔՊ-ի նոր քարոզչական գիծն է, տրամաբանությունը հետեւյալն է, որ Հայաստանի Հանրապետությանը բազմաթիվ անգամներ փորձել են ներքաշել պատերազմի մեջ եւ վերջին փորձը եղել է Արցախի հայաթափումը։ Հիմա այդ նույն տրամաբանությամբ, եթե Աստված մի արասցե, հարձակվեն Սյունիքի վրա կամ Գեղարքունիքի մարզի վրա, էլի տենց խրոխտ դեմքով գալու են այս բանների դիմաց կանգնեն ու ասեն, դե Հայաստանին փորձում են ներքաշել պատերազմի մեջ, հարձակվում են Հայաստանի վրա, բայց իրենք հերոսաբար չեն արձագանքում այդ հարձակումներին, դա մեկ, եւ երկրորդ էլի զավեշտը, որը վերջերս քննարկվում է, հարցին, թե ինչու Ադրբեջանը չի արձագանքում այսպես կոչված խաղաղության պայմանագրի ստորագրման ամեն օր, ամեն ժամ հնչող առաջարկներին, Փաշինյանը ստատուս է գրում 15 րոպե մեկ դրա մասին եւ այլն, իրենք պատասխանում են, դե Ադրբեջանը անակնկալի է եկել Հայաստանի համաձայնությունից, չգիտեն ինչ անեն, տենց լավ չի, Սևանը հանձնեք, ավելի շատ անակնկալի կգան, տենց իրանց նպատակը Ադրբեջանը անակնկալի բերելն է, անակնկալի ուրիշ ձև են բերում իրեն Ադրբեջանին, իսկ դրանք իրենք ունակ չեն։ Պարոն Մամիջանյան, ամեն դեպքում շատ քննադատվեց այդ էշի կրակում են Հայաստանի տարածքի վրա, գուցե անկարգ են կամ էլ ժողովրդին են վախեցնում։ Նախ հիշեցնենք, որ ժողովրդին վախեցնողներից առաջինը հենց Փաշինյանն էր, որ անցած տարի մոտավորապես այս ժամանակ Տավուշի մարզի գյուղերով շրջում էր եւ մեր քաղաքացիներին, մեր հայրենակիցներին վախեցնում էր պատերազմով։ Մեկ, երկրորդ, ես երբեք չեմ դադարի զարմանալ ՔՊ-ականների ունակությունից Ադրբեջանի փոխարեն, ներողություն բառիս համար, բայց կռուտիտ լինելու ունակությանը։ Այսինքն այն հայտարարությունները, որոնք սովորաբար Ադրբեջանն է տարածում, զինվորները անկարգ են, չնայած դրան նույնիսկ Ադրբեջանը չի հասել, թիրախային չեն, օդ են կրակում, այսինքն ՔՊ-ականները ու ցավոք սրտի նաև Պաշտպանության նախարարությունը վերջին շրջանում Ադրբեջանի փոխարեն արդարանում է։ Այսինքն ես սրա ինչը մեկնաբանեմ, այն եթե ամեն պատասխանը, որը սովորաբար Ադրբեջանի հերյուրանքներին էի տալիս, դժվար իրանց դուր գա, բայց իրանք ավելին են արժանի։ Ձեր հարցը շատ Ամեն դեպքում, որ նշել է Սերժ Սարգսյանը, որ ձեր էշին, ձեր դռանը կապեք եւ այլն, որի ճակատը դուք պաչեցիք եւ այլն։ Արդյոք ընդդիմության համերաշխության մթնոլորտը կհաստատվի եւ ում էր վերաբերում դա։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ խնդիր կա նախագահի այդ հայտարարության, որովհետև եթե ընդդիմության մեջ կան մարդիկ, որոնք որոշել են այդ էշը բերել մեր կուսակցության դռանը կապել, չէ, դա չի հաջողվելու ու չէ, դե այդ մարդկանց հետ ինչ համերաշխություն անենք։ Մարդիկ, որոնք լկտիաբար ժամանակին դրան նպաստել են կամ դրան գովեստի են արժանացրել կամ ուրախացած են, դրանք տարբեր մարդիկ են, հա, իմ նշածները տարբեր մարդիկ են, որոնք նպաստել են, որոնք ուրախացել են, որոնք գովաբանել են Փաշինյանին։ Հիմա այդ մարդիկ, այդ մարդկանց հետ համերաշխության հետ կապված հարց եք տալիս, իրենք հələ թող իրենց նպատակները հստակ նշեն, իսկ համերաշխություն հանրապետականը ցույց է տվել եւ շարունակում է պատրաստակամ լինել բոլոր այն ընդդիմադիր ուժերին, որոնք իրապես իշխանափոխություն են ցանկանում, որոնք իրապես աշխատում են ամեն օր իշխանափոխության համար, այլ ոչ թե ինչ-որ մանր սեփական խնդիրների լուծման։